բան վարչապետիկացած նոր հանձնարարել դպրոցի տնօրենների հիմններ դրել, դուք արձակուրդի մեջ գտնվելով իրավունք ունեք թե ոչ, Ռուսաստանի Դաշնությունը իր քաղաքացիներին տեղեկացնում է, որ երրորդ երկրներ մեկնելիս զգույշ լինեն, որովհետև կարող է իրենք ձերբակալեն և փոխանցեն Միացյալ Նահանգներին, այդ երկրների շարքում նաև Հայաստանին են ներառել, սա ինչպես է մեկնաբանել, Ռուսաստանում մեկ այլ օրենքի համաձայն իրենց զորքերը կարող են օգտագործել մեկ այլ պետության տարածքում իրենց քաղաքացիներին պաշտպանելու համար, Հայաստանում կա արևի ռազմաբազան, այս մասով արդյոք մտավախություններ կան չէ, որ կարող է Ռուսաստանը իր քաղաքացիներին պաշտպանելու անվան տակ հարևի ռազմաբազայով ինչ-որ գործողություններ։ Ոչ, մտավախություն չկա, որովհետև 102-րդ ռազմաբազան, անկախ նայած թե ինչ օրենքներ են գործում Ռուսաստանում, պետք է գործի Հայաստանի օրենսդրության շրջանակում և Հայաստանի իրավազորության ներքո, չի կարող լինել մտավախություն։ Արտահանձնման հետ կապված, տեսեք, օրինակ շատ դեպքեր կան և այդ դեպքերը մեկ-երկուսը չեն գոնե իմ հիշելով, ասենք կան դեպքեր, երբ որ Հայաստանում անազատության մեջ ձերբակալվում են մարդիկ Միացյալ Նահանգների հայտով, ձերբակալվում են մարդիկ Ռուսաստանի հայտով, իմիջիալը ձեզ ասեմ, որ մեկ-մեկ որ աղմուկ ա լինում, որ ասենք չգիտեմ, ես ինչ բլոգերին են ձերբակալել կամ ակտիվիստին, ինքը կարգավորում է, այսինքն իրավապահները պարտավոր են գործել, եթե կա հետախուզում, որովհետև պարտավոր են մի հատ հասկանալ, ինչ պատճառով է, որովհետև տենց այդ աղմուկի տակ, բա որ մեկ էլ մի հատ մարդասպանի բաց թողեն, հասկանում եք, այսինքն դա իմի մարդուն կարա 3 օր, կարա 2 օր, կարա մի քանի ժամ, բայց մի հատ հասկանան էությունը, գոնե հասկանան հոդվածի էությունը, մեղադրանքը, այսինքն դա ինքնաշխատ աշխատող մեխանիզմ է, բայց ես ինչ է ասում, լինում են դեպքեր, եղել են դեպքեր, որ Ռուսաստանի հայտով մարդ է ձերբակալվել Հայաստանի Հանրապետությունում, եղել են դեպքեր, որ Միացյալ Նահանգների հայտով է մարդ ձերբակալվել Հայաստանի Հանրապետությունում, եղել են դեպքեր, որ հայտը բավարարվել է և արտահանձնվել է, եղել են երկու դեպքում են, եղել են դեպքեր, որ հայտը չի բավարարվել և չի արտահանձնվել, այսինքն մենք կայացնում ենք որոշումներ մեր օրենսդրության և գործին համապատասխան, իմիջիալից ասեմ, որ դեպքեր են նույնիսկ, որ 2-3 երկրներով նույն մարդը ձերբակալվում է և երկրները 3 երկիր ակնկալում է մեզնից, որ մենք հանձնենք իրեն, այդպիսի դեպքեր էլ կան և նաև այդ դեպքում որոշումներ են կայացվում տրամաբանության շրջանակներում։ Ինչ վերաբերվում է այդ հարցին արձակուրդում եմ, ես հրահանգը տվել եմ, կատարեն, չկատարեն, իրանց ընտրությունն է, բայց իրանք որոշում են կատարել։ Ես այնուամենայնիվ արձակուրդում, թե ոչ արձակուրդում, Հայաստանի Հանրապետության վարչապետն եմ, էլ չեմ ասում, եթե արձակուրդում եմ, ինչ եք այդ հարցերի պատասխանից ուզում, գնացեք Մեհեր Գրիգորյանին հարցրեք։